նաև ձեզ։ Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմեդյան Հայաստանի մարտի նահանգին մեջ հայտնաբերված է 12,000 դարվա վաղեմության դաջար։ Ստեփանագերդ կարմիր շուկաճանապարհը ապահովված է գիշերային լուսավորությամբ։ Ինչ միջոցով ջաբախքի բնակիչները դեղեկատվություն կստանան։ Ռուս խաղաղապահներն ու փարերարները հումանիտար օգնություն փոխանցած են Արցախի բնակիչներուն։ Արշակ Կարապետյան, Թուրքիո թերակադարությունը 44-օրյա պատերազմին նվազեցուցած է օթանի հանդեպ վստահությունը։ Արեմեդյան Հայաստանի հալիսքի դվերածված է արոդավայրի։ Երևանի մեջ ելույթ կունենա համաշխարհային համփավ վայելող թավջութակահար Ստիվեն Իսերլիսը։ Արեմեդյան Հայաստանի մարտի նահանգի թարքե չիթքավարին մեջբեղումներ ու ժամանակ հայտնաբերված է 12,000 դարվա հնության դաջար։ Դարաշրջանին մեջ, որի իր պատմության ընթացքին հյուրընկալած է 25 քաղաքագրություններ, ներառյալ Արարատյան թագավորությունը, ավարտված է Մարտինի թանգարանի դնորենության կողմը 2012 թվականին սկսած, եւ Լուսու ամբարդակի եւ Հեգի նախագիծի փոխաստեցության տարածքին մեջ մնացած մշակութային ժառանգության, փաստաքրման եւ վերականգնման աշխատանքներ ու շրջանակներուն ընթացող հնագիտական բեղումներու 5-րդ շրջանը։ Բեղումներեն ետկստացված կդաձոնների ուսումնասիրությունը թույլ տված է ենթադրել, որ այս բնակավայրը պատմական բորդասարեն ավելի հին է։ Դարածքին մեջ հայտնաբերված են մոտ 30 տուն, 6 հասարակական կառույցներ եւ գերեզմաններ, որտեղ գտնված են 130 մարդու գմախներ, ավելի քան 100,000 դարբեր ուլունքներ եւ դաջարմը, որը թվագրված է նեոլիթյան ժամանակաշրջանին պատկանող 11,300 թվականին։ Արցախ պրեսի թղթակիցը ծանոթացած է Ստեփանագերդ կարմիր շուկաճանապարհին կատարված աշխատանքին և զրուցած է Արցախի Հանրապետության քաղաքաշինության նախարարության կապիտալ վարչության դեղհսկիչ Անդրանիկ Սիմոնյանի հետ։ Աշխատանքները սկսած են հունիս ամիսը։ Փողոցի լուսավորության ցանցը դեղատրված է Ստեփանագերդեն մինչև կարմիր շուկաճանապարհ հատվածին, ընդհանուր կգազմե 33 կիլոմետր։ Այս ճանապարհի հատվածի լուսավորությունը կարևոր նշանակություն ունի գիշերային երթևեկության անխափան կազմակերպելու համար, ասաց Անդրանիկ Սիմոնյանը, և դեղեկացուցած է, որ աշխատանքները իրականացուցած են Էներգոակ, Ստրոյ Մոնտաժ և Gold Light Kabalari ընկերությունները։ Ինչ միջոցով Խարկալակի մունիցիպալիտետի բնակիչները դեղեկատվություն կստանան և ինչ լրատվամիջոցներու կվստահին։ Ուսումնասիրությունը իրականացված է People in Need հասարակական կազմակերպության The Importance of News in Samtsa Khejavakheti նախագիծի շրջանակներում։ Վերջին 10 տարիների ընթացքում դեղեկատվության փոխանցման ոլորտին փոփոխություններ եղած է։ Համացանցը աստիճանաբար հաստատուն գերբով արմատավորված է Ախալքալաքի բնակիչներու կյանքին, որ անոնց կյանքը լեցուցած է հարազատներու հետ հաղորդակցությամբ, խաղերով և սոցիալական ցանցերով։ Շատ ավանդական լրատվամիջոցներ անցած են ինտերնետային ձևաչափերու, ինչպես նաև առաջացած է ապադեղեկատվության և քարոշչության տարածման սպառնալիք։ Ախալքալաքի մունիցիպալիտետի 4 գյուղերուն մեջ հարցմանը մասնակցած է 30 մարդ։ Հարցման համաձայն հարցվածներուն հիմնականը դեղեկատվություն կստանան սոցիալական ցանցերեն 30 մարդ, անոնց մեծ մասը դեղեկություն կստանա Ջավախքի լրատվական կենտրոնի սոցիալական ցանցերեն։ Դեղեկատվությունը ստացողներ կան նաև հայկական հերուստալիքներեն և թերթերեն։ Ռուս խաղաղապահները Ռուսաստանի և Հայաստանի բարեկորձական հիմնադրամներու ներկայացուցիչները հումանիտար նախաձեռնությամբ հանդես եկած են Ռուսաստանի Տաշնության Պաշտպանության նախարարութենեն, գահայտնեն, որ ակցիան իրականացված է Ասկերանի շրջանի Խրամորդ գյուղի դպրոցին մեջ։ Գարիկավոր ընտանիքներուն փոխանցված է 1.2 տոննա հումանիտար օգնություն։ Ասկերանի շրջանի Խրամորդ գյուղին մեջ Մերսի բարեկորձական գազմագերբություններու ասոցիացիայի հետ հումանիտար ակցիա կիրականացվի։ Հումանիտար օգնություն կդրամատրվի ավելի քան 320 ընտանիքներու։ Առաջին հերթին մենք դպրոցական բարականեր կհանձնենք գյուղին մեջ հաջողած դպրոցականներուն, նշած է Ռուս խաղաղապահ կոնտինգենտի ներկայացուցիչ Դիմիտրի Դուսիտինը։ Անդերեկացուցած է, որ հետաքային օգնություն կդրամատրվի բազմազավակ ընտանիքներուն, նախադեսած են դրամատրել հագուստ, կոշիկ, առաջին անհրաժեշտության բարականեր։ Հայաստանի պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը 21 հոկտեմբերին ընդունած է Կովկասի և Գետրոնական Ասիո մեջ օթանի ընդհանուր քարտուղարի հադուկ ներկայացուցիչ Խավիեր Կոլոմինա Փիրսը։ Հայաստանի պաշտպանության նախարարութենեն կդեղեկացնեն, որ հանդիպումի ընթացքին Հայաստանի պաշտպանության նախարարը ներկայացուցած է Արցախի մեջ զինվորական գործողություններ ու ավարտեն ետքստեղծված անվտանգային իրավիճակը և արգա սպանալիքները, խոսած է Արցախի դեմ ցանցազերծված 44-օրյա պատերազմին, օթանի անդամ երկրի թուրքիո թերակադարության մասին, ինչ որ նվազեցուցած է շրջանին մեջ գայունության և խաղաղության պահպանման գործին մեջ օթանի հանդեպ վստահությունը։
Ըստ աղբյուրին, զրուցակիցները քննարկած են նաև շրջանային անվտանգության և Հայաստան-ՕԹԱՆ համագործակցության հերանգարներուն առնչվող հարցեր։ Արեմտյան Հայաստանի Սեփասյանի անկի Իմրան Լքավարի միջոցով գոհոսի երկրի ամենաերկար հալիս քեդը, որ իր ներգայիս տեսքով գսարսափեցն է։ Քեդը, որը ճուրի մագարտակը երաշտի պատճառով նվազած է իր պատմության մեջ ամենեցած մագարտակին, վերածվեր է արոդավայրի։ Հալիս քեդը գյուրընկալ է գրունկներուն, արաքելներուն և բազմատեսակ թռչուններուն, այնտեղ կփնակվին տարբեր տեսակի ցուգեր, իսկ օրեոր ակտիվացող երաշտի պատճառով իրավիճակը գվադանա։ Ցամքած քեդի մագերեսին կոյացեր են խոդածած կղզիներ։ Իր խորաթապանց կատարողականությամբ և տեխնիկայի վարպետությամբ մեծ ճանաչում վայելող բրիտանացի թավջութագահար Ստիվեն Իսերլիսը ստեղծագործական կյանքը խիստ բազմազան է։ Այն ելույթներ կունենա աշխարհի առաջադար նվագախումբերու և դիրիժորներու հետ և մենակատարումներով հանդես կուքա մեծ երաժշտական կենտրոններուն։ Երաժշտի երգացանգը ընդգրկուն է թավջութակի համար համաշխարհային դասական քրականության ընդդիրնմուշներ են, մինչև ժամանակակից կոմպոզիտորներու երգեր։ Իսերլիսը գնվակե Ստրադիվարիուսի 1726 թվականի պատրաստած Մարկիզ դ Գորբերոն թավջութակը, որը դրամատրված է Թագավորական երաժշտական ակադեմիայի կողմէ։ Ստիվեն Իսերլիսը Հայաստանի Պետական Սիմֆոնիկ նվագախումբի հետ ելույթ կունենա հոկտեմբերի 27-ին ժամը 8-ին Գարեն Դեմիրճանի անվան մարզահամերգային համալիրին մեջ։ Համերգը կղեկավարէ դիրիժոր Սերգեյ Սմբատյանը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք երաժշտական գադարում։ Դեսահոլովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։